Օգոստոսի 7-ից Հանրապետությունում մեկնարկել է կանեպ կակաչ 2017 համալիր օպերատիվ կանխարգելիչ միջոցառումը։ Ոստիկանության ստորաբաժանումների ձեռնարկած միջոցառումների արդյունքում 3 օրում Հանրապետության տարածքում հայտնաբերվել և այրման միջոցով ոչնչացվել է 7667 կիլոգրամ կանեպի և 13.5 կիլոգրամ կակաչի վայրի աճած կանաչ զանգված։ Տնամերձ 9 հողամասերից հայտնաբերվել է 73.5 կիլոգրամ կանեպի 980 բույս։ Ստացված օպերատիվ տեղեկությունների իրացման արդյունքում ապօրինի շրջանառությունից արգրավվել է 533.45 գրամ մարիխուանա, կրիստալ և դեզոմորֆին տեսակի թմրամիջոցներ։ Կատարված բացատրական աշխատանքների շնորհիվ կամավոր հանձնվել է 5 նռնակ, 6 հրազեն, տարբեր տրամաչափի 1464 փամփուշտ։ Միջոցառման շրջանակներում ձեռնարկված միջոցառումների արդյունքում հայտնաբերվել է 11 հետախուզվող։